Սեպտեմբերի 1-ին ինչ որ դեկտեմբերի 31-ն եղնի։ Սաղ լողցած, թերաշված, նստած զանգի կսպասեմ։ Սեպտեմբերի 1-ը գիտելիքի ու դիսկոմֆորտի օրն է։ Ու այդ օրը դեղատները ամենաշատը սանդավիկ կծախեն, որտեւ սաղ թազա կոշիկով են, էլի ոտքերը պշտիկ կենու։ Սեպտեմբերի 1-ին այնքան ծաղիկ նվեր կստանան դասղեկներն, որ իրանց տները շատ արագ դառնա ջերմոց։ Երեխեքին էլ դպրոցում գնահատական չեն տնի, հմի աստղիկներով կգնահատեն։ Պատրաստենք էլ, որ դպրոցն ավարտելուց հետո շատ արագ երեխեքը դառնան Yandex-ի վարորդ։ Սեպտեմբերի 1-ին բուֆետչիկը շատ արագ դառնա խոշոր հարգատու։ Զգույշ եղեք, ասֆալտին չպառկեցնեն։ Անցած տարի սեպտեմբերի 1-ին երեխեքին Օլսելից խելացի ժամացույց էի նվեր առել։ Այս տարի գնացինք սեպտեմբերի 1-ին դպրոց, գերազանցիկների նկարների կողը Օլսելի լոգոն էր կպցրած։ Հետո կիմանամ, որ գովասանագիր էլ են ղրկել Ռիշկովի 4, «Բես ինչ խելացի ժամացույց էիք ղրկել մեր դպրոց, էս ինչ լավ պրոդուկտ ունիք»։ Դասարանով որ դասից կփախնեիք, միշտ մեկը կար, չէ՞, որ դասից չէր փախնի։ Հիմա ինչ որ տարիներ հետո դասարանով հավաքվիք կքեֆ անելու, ինքը էլի չկա։ Չէ, դե պրոստը ճշտ եմ գնում։